Հիշողություն բանտարկության մասին, բայց հիմա այս պարագաները իմ մոտ խորհրդանշում են բանտերում նստած սրբազաններին, լրագրողներին, մեր քաղաքացիներին, պայքարի ընկերներին, տարբեր քաղաքական հայացքների տեր մարդկանց։ Ես ուզում եմ, որպեսզի բոլորը հասկանան, որ այսօր պատկառելի մարդիկ, հայ ժողովրդի լավ զավակներ սնվում են սրանից եւ խմում են սրանից։ Եւ սա իրենց անազատության խորհրդանիշն է, բայց սա նաեւ այսօր Եվրոպական միության ղեկավարության մոտ ոչինչ որ չեն լսելու, կադրերը կտեսնեն, նաեւ ահազանգի խորհրդանիշն է իմ համար, եւ ես ուզում եմ այդ ահազանգը հնչեցնել։ Այս ահազանգի իմաստը շատ ավելի կարևոր է, քան 18 թվականին դատարկ կաստրուլկեքով ակցիան։ Այն ժամանակ բերեցին այդ աղմուկով չարք իշխանության, իսկ հիմա եկեք այս աղմուկով, այս խփոցով հանուն ազատության, freedom, justice, European Union, we demand justice, free political prisoners, free Armenian hostages. Nagorno-Karabakh is Artsakh and Artsakh is Armenian. Stop hypocrisy. Stand for democracy. Preserve European values. Silence is complicity. Freedom, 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 freedom. Այս ջղայնությունն է, որ այս ժողովուրդը պետք է հայտնի այսօրվա վիճակում իր լավագույն զավակների ճակատագրի համար։ Այն ջղայնությունը, որ պետք է հայտնի հայրենազրկման համար, համաշխարհային լռության համար եւ Նիկոլ Փաշինյանի դավաճանության համար։ Շնորհակալ եմ։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Բանտից բերել եք, քանի որ մտածում եք, որ ակցիայի ժամանակ պետք է գա։ Չէ, բերել էի որպես հիշատակ։ Հիշատակ հիշեմ, թե Դեմ չեղան, որ Գիտեք, բերեք հա ջան։ կատարողական հիմնարկում դեմ Չէ, դա անձնական պարագա է, դժվար ինձ այնց հետո լվային տան ինչ-որ մեկին օգտագործման։ Իմ համերաշխությունը բանտերում նստած տղերքի հետ եւ Արցախահայության հետ եւ Բաքվի բանտերում նստած մեր հայրենակիցների հետ։ Ժամանակը գալու է, սա յուրաքանչյուրդ կտանեք տուն որպես հիշողություն ձեր բանտախցերից։ Հարգելի հետևորդներ, Արմեն Աշոտյանը ակցիա իրականացրեց։